Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք Երկրի TV Մեկ Top Show-ին։ Հակոբը Ռոզային ծանոթացավ հայրիկի երգիչ ընկերոջ միջոցով եւ հեռախոսային շփումն ու ընդամենը երկու հանդիպումը ավարտվեց ամուսնությամբ։ Տարի առաջ հորս ընկերոջը ասեցի, որ ինձ հարմար աղջիկ կնի, որպեսզի ամուսնանան։ Հակոբն ու Ռոզան 3 տարվա ամուսիններ են, սակայն կինն արդեն հասցրել է 5 ամսով լքել ամուսնուն եւ կրկին վերադառնալ ամուսնուտուն։ Արսեին ճեգելա, քանի անգամ կնացել է հորտուն, զորով է մեկ բերել։ Հակոբը պնդում է, կնոջ պարբերաբար հեռանալու պատճառը ոչ միայն սոցիալական խնդիրներն են, այլև զոհքանչի դստերը կողքին պահելու մշտական ցանկությունը։ Այսօր Հակոբը, Ռոզան, նրանց երկու զավակները կիսում են բոլոր խնդիրները Հակոբի ծնողների եւ եղբոր հետ։ Աղքատին բայց հոգով ենք հարուստ։ Դրա համար գոյատև մի քիչ աղքատության մեջ։ Կիրակոսյանների դժվարությունների, փեսազոքանչ հարաբերությունների եւ Ռոզայի հայրական տուն վերադառնալու հաճախ հնչող ցանկությունների պատճառների մասին։ Երկրի TV Մեկ Talk Show-ի տաղավարում։ Գնալ գալով կիսաբաց լուսամուտներից ներս, հենց մոտավորապես գնալ գալով է կյանքը շարունակվում այս ընտանիքում վերջին 3 տարիները։ Ինչու՞, փորձում ենք պարզել Հակոբ Կիրակոսյանին տաղավար հրավիրելով, դիմավորեք։ Բարի երեկո, համեցեք։ Երբ առաջին անգամ կինը գնաց ամուսնությունից հետո այս 3 տարիների ընթացքում եւ դուք հասկացաք, որ ֆինանսական չեն խնդիրները։ Առաջին անգամ գնաց կինս օգոստոս ամսին 2016 թվականին։ Ինչ պատճառաբանությամբ պարզապես գնացել էր հարազատ։ Պարզապես գնացել էր հարազատներին տենալ։ Ինչքան մնաց։ Մի քանի օր։ Հետո անընդհատ, հետո մի վախթ եկավ նորից հետ մերտում։ Դրանից հետո գնացել եմ մի քանի անգամ հետ բերելու ցանկությունով չի եկել։ Իսկ ձեր կինը անընդհատ գալուց հետո բողոքում էր, որ կամ պատճառներ, ինչի է ինքը գնում տնից։ Չէ, բան չէր ասում։ Բա կասկածները որտեղից սկսվեցին։ Կասկածները դու սկսվեցին, որ զանգա արել եմ զոնկաճիս հետ, եմ խոսացել։ Ահա։ Ինձ հեռախոսով ասելա, որ արի առաջի հարկս կուտամ, դու նստի դեղ ապրի։ Ես էսել եմ իրան, որ դու երկու տղա ունես, ես ինչ կամ քո առաջի հարկը դաբրեմ։ Երկրորդն է, ես հայրական տուն ունեմ, ես։ Նեղվել եք առաջարկից, որ զոհքանչը առաջարկում է ավելի լավ պայմաններում ապրել ձեր ընտանիքին։ Չէ, ասի, որ իրանց պայմաններն են լավ։ Լավը չեն։ Չէ։ Իսկ ձեր կինը ո՞նց է արձագանքում այս ամենին։ Բացի նրանից, որ գնում գալիս է անընդհատ։ Մեր կինը, իմ կինս արձագանքում է նրանը, որ մայրս է պահի իր կողքին, չի ուզեցել գա, չի թողել գա։ Ո՞նց է լինում, այսինքն ձեր կինը գնում է, մայրը պարզապես չի թողում, որ վերադառնա, թե անընդհատ ստեղծում են ինձ իրավիճակ, որ ինքը գնա ձեր տանից։ Ուղղել է ծմա, այնպես բաներ է խոսում, որ ինչ բաներ է խոսում օրինակ։ Օրինակ այնպես ասում, որ այնտեղ լավ չի, հավաքտեղ լավ չի, ինքը ասելով հայրական տունը լավ է։ Դուք սա մեկնաբանում եք, որ նա ուզում է ձեր տունը քանդի։ Այո, ուզում է, որ իր աղջիկը իր կողքին է։ Բայց ինչի էր ամուսնացնում աղջկան, եթե ուզում էր, որ իր կողքին լինի։ Ձեր կինը լսող է, հա, մայրիկին լսում է։ Իմ կինս այն իրավիճակում է, որ ով ինչ ասի, անգաջանում։ Հակոբ, դու Ռոզայի հետ փորձել ես խոսել։ Խոսացել եմ։ Եվ ինչ է ասում։ Ասում է, որ ուզում եմ գալ։ Ես էլ գնացել եմ, մի վախթ մնացել եմ իրենց տունը, այդ սառը եկել եմ։ Եկեք այնուամենայնիվ լսենք նաև Ռոզային Հարությունյան, ինչպես է նա իր իրավիճակը նկարագրում ամուսնու եւ մայրիկի միջեւ։ Բարի երեկո։ Ճիշտ է ասում ամուսինը, այդպես է, դուք իրականում այդ ենթարկվող եւ կառավարվող եք մայրիկի եւ ամուսնու կողմից։ Չէ՞։ Բայց ինչի եք գնում հայրական տուն եւ այնտեղ խոսակցություններից հետո չեք ուզում վերադառնալ։ Բանը, ինչպես է մռզա։ Մի հուզվեք։ Բանը, լույսը անգադելին։ Բանը, մայրիկս։ Բանը, եկավ սովտը քելը, բանը, մի քով լույսը տան, ես չեմ գա։ Հողբոս կինը եւ բանը, հողբոս կինը եւ նրա աղքինի մամայիս ուղեղը լացի։ Դե բանը, քելը տանին քելի քտանք։ Փաստորեն ձեր մամայի ուղեղն էլ իր հերթին հողբոր կինն է լցնում։ Այո։
Լավ, եթե մի կողմ թողնենք բոլորը, մեկը մյուսի ուղեղը լցնելու այդ անհագուր ցանկությունը ձեր ընտանիքում։ Դուք ձեր ուղեղով ինչ եք կարծում, ո՞նց պիտի շարունակվի։ Դուք ուզում եք ամուսնու հետ շարունակեք ապրել այդ պայմանների բացակայության մեջ, թե այնուամենայնիվ մայրիկի ավելի լավ պայմանները նրա ասացի։ Ամուսնուս։ Ամուսնու։ Այո։ Բա ո՞նց եք լսում մայրիկին, որ գնում եք հայրիկի տուն ու երկաթև մնում եք այնտեղ։ Իրան բանի, բան գլխին իրան սարկելին։ Ո՞նց էին սարկում։ Բան, սա դե բան, մանկամ սա դե քելը, բանը մոր մնա երտանք։ Բաննոս կուկաս, բայց խաբ։ Հիմա մենք տեսնում ենք իրականում ձեր պայմանները, որոնք մեր նկարանող խմբին, որը քիչ չի տեսել, հա, վատ պայմաններ, սարսափելի պայմաններ են, եւ այստեղ ոչ միայն պայմանների բացակայության մասն է խոսքը, այլ կենցաղային անթույլատրելի ուղակի իրավիճակ է։ Դուք տունը չեք մաքրում, սարսափելի կեղտ է տարիների կուտակված, ինչու է այդպես։ Գուցե եւ մայրիկը հենց դրա կողնակիցը չէ եւ դրանից է փորձում ձեզ զերծ պահել։ Ո՞նք։ Չէ, ձեզ որևէ մեկը չի ասում տունը մաքրեք։ Չէ՞։ Իսկ դուք չեք մտածում, որ տանը կարգու կանոնը այնուամենայնիվ անհրաժեշտ է ձեր կենցաղին։ Հակոբ, դուք չեք պահանջում։ Պահանջում ենք։ Ձեր մայրն էլ է ձեզ հետ ա։ Ումից եք պահանջում։ Հարցից։ Կնոջից եք պահանջում։ Չի կարողանում անել, թե չի ուզում անել։ Անում է, բայց այնպես իրավիճակայանը, որ նորից արածը բան չի երևում։ Եկեք լսենք ձեր մայրիկին, նա տեղում էս բացատրում էր իրավիճակը, տեղափոխվենք այդ տուն։ Այստեղ կլադովկա է եղել առաջ ամեն ինչով, բայց հիմա շոր մոր լցել ենք այստեղ, հանեմ լվանում եք, ծալեմ կոխում ենք այստեղ, նորից հակնեմ գնում ենք։ Հնարավոր չի, կարդիրոպները քանդեց պոլենի, իսկե պոլենի վառեց։ Ստիպած շոր է, այսպես լցել է, ոչ մակունը տարվեն, ոչ, չգիտեմ, կերտոտը որովհետև բանը։ Լվանում ես, վերում ես, լցում ես, այստեղ անձրի վրա չռմա էլի նույնը նույնը։ Աշեր ենք ստեղին, սորտեղս գուկեկը կծում եմ մեբելի վրեն, որ գա երեխին քնի։ Էսի գազի տեղն ա եղե, մենք առաջ գազ ունեի քաշած, ծերվան տան չունենք, աման չաման ոչ է գարձի օբշոյելը, ծեսել եմ ինք կլադովկի, տեղ լվան մենք ամնները ընդեղ նորից կեղդովվումա, նորից տանըմ ծայմ, նորից հատ ենք լսը մեջը։ Այս պայմանները շտկելու համար հնարավորություն չկա, երբ որ դուք ստիպած եք, ոնց որ մայրիկն է նկարագրում, նույնիսկ վառելիքի բացակայության ժամանակ հատակն եք պոկել վառել։ Ձմերեր աշխատանք չունեի։ Ինչ եք աշխատում, Հակոբ։ Ես քաղաքապետարանի սանմակրման տերեսն եմ աշխատել, դուրից հետո վարկեմ ունեցե աշխատավարձից վրա կալանք ա եղել, դուս եմ եկել, գնացել եմ, զբաղվել եմ անասնապահությամբ։ Ես տարի նույնպես անասնապահությամբ եմ զբաղվել, սեզոնը փակվել ա, հիմա էլ անասնապահությամբ։ Ինչ կալանք է եղել, Հակոբ ջան, ձեր աշխատավարձի վրա։ Բանկից վերցրել եմ վարկ։ Իսկ մեր հերոսուհին, Աչիկ ջան, դուք ինչ եք ավարտել, դպրոսը քանի դասարան եք գնացել։ Միկով 10։ Միչև հանրակրթական դպրոց եք գնացել, թե օժանդակ։ Հանրակրթական։ Հանրակրթական դպրոց, միչև 10-րդ դասարան նորմալ սովորել եք։ Սովորական։ Սովորական սովորել եք։ Այսինքն իսկ երեխաներին դու կերակրում ես, հագուստները լվանում ես, հա՞։ Կարողանում ես անել։ Բա ինչպես մենք տեսնում ենք, տունը մաքուր չի, տես ամուսինին տասմա, որ հաճախ անում ես, չես անում, ի՞նչն է պատճառը, առողջական խնդիր ունես, գլխացավ, ինչ-որ այլ հարցեր։ Չէ, չունեմ։ Բայց ինչ-որ պատճառ պիտի չէ լինի։ Չէ, նորմալ ամեն ինչ, բան է։ Ամեն ինչ նորմալ է։ Հանրության, գուցե ձեզ համար է ամեն ինչ նորմալից որոշակի օրեն շեղումներով, բայց ընտանիքի համար ամեն ինչ նորմալ է։ Ինչպես տեսնում ենք, մանկամտության խնդիրներն է, որ կամքի արդեն ավելի թույլ կամքը, որի ոչ ինքնուրույնությունը, եւ բնականաբար մենք այսպիսի պատկեր պիտի տեսնենք։ Եվ իհարկե նման անձնավորությունը շատ հեշտ է կառավարել, ինչը բնականաբար, որտեւ իր կամային հատկությունները պատկերացրեք երեխային ամուսնացնենք։ Չէ, երեխան ինչ ասենք, նա պիտի լսի, իր սեփական կամքը դեռևս լիարժեք որպես հասուն ձևավորված չի։ Եվ այստեղ բնականաբար այս տխուր պատկերը եթե կա, այո, մարդի իրավունք ունի ամուսնանալ ընտրել, բայց սա արդեն պետությունը պիտի վերցնի նման ընտանիքների ուշադրությունը, որտեղ ծնվում են երեխաներ, չէ՞, հատկապես ինչ եք պատկերացնում, նման միջավայրում ինչ երեխաներ, ինչ դաստիարակություն կարող են ստանալ։ Իրականում այսօր ինչ կարող է տալ Ռոզան իր երեխաներին, ինչու է նա գնում
հայրական տուն եւ այնտեղից վերադառնում արդեն ուրիշ մտքերով։ Ինչու են նրա առողջական որոշակի իրավիճակը օգտագործում ի վնաս ընտանիքին։ Սակի սաբաց լուսամուտներն է քիչ անց վերենք։ Վերադառնում ենք եթեր։ Գնալ գալով Սակիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար, որտեղ Հակոբ հտպնդում է, որ կինը հայրական տուն գնալուց հետո չի ուզում վերադառնալ իր ընտանիք, եւ պատճառը ամենևին էլ միայն սոցիալականը չէ։ Եկեք հասկանանք նաեւ հակառակ կողմից իրականում ինչ է տեղի ունենում։ Հակոբի զոքանչ Ռոզայի մայրիկը, տիկին Գեղեցիկ Ավաքյանը, եւս մեր տաղավարում։ Բարևձեզ։ Եդինը մնիս։ Խնդրում եմ։ Դու քեզ խոսա։ Դու հետ քեզ խոսաս ու խապես։ Աստող ուժը։ Ես եմ սпасել։ Դու թքեմ երսից։ Անամոտի մեկ։ Ես ես խաղեմ։ Քեզ ամտնա։ Ես հասկա։ Դու հետ քեզ ամտնի։ Խայդարագեք։ Ես եմ խայդարագերը։ Քանի անգամ եմ եկել աղջիկա դեդեվը քեզ տվել։ Լավ է նայ, գիտեմ որ տուն չես։ Քուկը տունա։ Ուշանանոցել։ Դերդերի Տիկին Գեղեցիկ, ես արդեն հասկացա։ Էխ ու տամանը մտան եմ, ինչ են իտեն։ Էխ ու տամանը մտե, էխ է դիտուզում անչի չես տալըմ, կիտը դա ամենտեղ կողխը մեր։ Աստոր խուժան, իմ է խուժանը ես եմ դե դու։ Դու ես մոտեցիտ կելու հիլոտ։ Տիկին Գեղեցիկ, եթե այն ու ամեն այնիվ հարց։ Բաց հրաշճան, հազար անգամ ներողություն եմ խնդրում ձեզից, մեր աստեղ հայտարար չէ եղել։ Մեստեր խայտարակ չէ եղել, աշխարհում մեր խայտարակ չէ եղել։ Ես եմ երախոս աշկի լսի պես եմ բարել։ Ձավը տանեմ, ամեն ինչ հետ նորմալ էր, դու եկար խայտարակությունը դու մտցրես իր, մենք ընդամենը նստած քննարկում ենք։ Տիկին Ծատուրյան, գուցե դա կուտակվածն է, հիմա եկեք իրավիճակը հասկանանք, նախնական զրույցում տիկին Գեղեցիկ, տիկին հանգստացեք, հանդիսատես, մի վարկյան։ Վերջին անգամ երբ է ձեր աղջիկը հայրական տանը եղել։ Ես եկա խապե պայքան տարամ, զանգեցին դե հրաշան, հազար անգամ ներողություն եմ խնդրում էլի։ Զանգես է զոնկաշ լույսը վրես մարած է։ Արի երեխուն ու կն աղջիկը տար, ու լույսը տվեցին։ Գուկամ տանեմ, սի հա հրաշան, բան ջան, այ տար, Ագոբ ջան, գուկամ տանեմ։ Տաքսին բռնել գնացե վերել են։ Թե ինչ են խախտել, ինչ են խախտել, ինտեկեր գինե բանից խաբար չի եղել, ինտեկոր աղջիկը բանից խաբար չի եղել, ինչ որ պատմում են, սաղսուդ են պատմել։ Ես ձեզ ես։ Դուք նախնական զրույցում ասում էիք, որ դուք չեք տեսել ձեր աղջկան վերջին 1 տարին եւ նույնիսկ չեք տեսել ձեր վերջին 3 ամսական թորանը։ Առաջի երեխունոր բերել եմ, 2 ամիս ու կիսկան պահել եմ, մարդ եմ դարձրել։ Ամիսը 1 շաբաթը 1 կամ 10 օրը 1 հիվանդանոցները։ Զուտը հիվանդանոց, հիվանդանոց, հիվանդանոց։ Այդ 4 պահ երեխեն հիվանդանոց դեղի տակ սննգած զուր գեղնելու պատճառով։ Բեր երեխուն ես եմ պահել։ Թանկ ու կրակ կատարը բեր պահել եմ երեխուն, մարդ եմ դարձրել։ Հիմա ես հեշտ բան եմ դարձրել։ Լավ, եթե նախա պատմությանը գնանք, հիմա մենք տեսնում ենք նաև այդ երեխաներին ու մասին դուք խոսում եք, փոքրիկը։ Ո՞նց է ձեր աղջիկը հայտնվել այս ընտանիքում, ումից դուք դժգոհ եք այս սանիտարահիգիենիկ պայման։ Տեխնոլոգիից ու իա տեխնոլոգիից, ուրիշ ոչ մեկից։ Ո՞նց է հայտնվել ձեր աղջիկը այնտեղ։ Անդուր հմար ու իա սուտ խոսալու հմար։ Ո՞րն է սուտը։ Խոսանը դու ես։ Իա սուտ խոսալու արձնալու։ Ինքը քանի կարս մեր դեր կիսաբաց լուսամուտներն եկել են նկարահանելու, բայց ես իրանք վռնդել եմ, չեն թողել նկարահանել։ Իսկ որ դուք սուտ խոսում եք, ձեզ նույնպես ծեծեր։ Դուք սուտ չեք խոսում։ Տիկին Գեղեցիկ, դուք սուտ չեք խոսում։ Ես սուտ չեմ խոսում։ Իսկ որ խոսեք, ծեծեք ձեզ դրա համար։ Հա։ Հա։ Բայց սուտ խոսալու համար ձեզ էս պատիժը տաս, որ հասկանան մյուս անգամ սուտ չխոսի։ Իայ դուք եք այդ սահմանները, այդ օրենքները տենց սարքե դրել։ Հա։ Բայց ես ինձ թեվի եմ պահի իմ երեխեքի։ Տիկին Գեղեցիկ, լավ, գուցե ձեր պահվածքը ինչ-որ միտեղ մի քիչ ավելի բուրըն էր, քան մարդիկ սպասում էին, բայց միևնույն ժամանակ կարող եմ հասկանալ, ո՞նց է ձեր աղջիկը հայտնվել որպես հարս այս ընտանիքում։ Եկան ուզեցին մարդ ճանճը հանի տվեցի, բայց չէ որ այդքան նամարդ էին։
ըտքան ստորին։ Հանի տվեցի տարան։ Է, այն ժամանակ երբ որ դու աղջիկ էիք տալիս, այս տունը ինչ էր տընց, դղյակ էր հիշեցնում։ Չէ։ Նույն պայմաններն էին։ Այսինքն, բայց ես չեմ ծեսիր աս տունը։ Ինչ ծեվի տուն է, ինչ ծեվի չէ։ Ու չեք իմացել ինչ ընտանիքի եք տալիս։ Եթե երկու անգամ եմ գնաց իր աստունը, մեկը նոր տարվան, բացի աղջիկը իր նոր տարին չեգի։ Ամուսինս մահացավ, ոչ մի տաղավարներին չեգի։ Մինակ թաղման օրը 7-որ կեցել են իմ մոտս, ըդույց հետո ոչ մի տաղավարին, մեկը սփխեջին, ենե իրանց քաբորգինը զորով են կանչես բերալ, իր եղբայրն է զանգում է, թե ելի ժամը երկուսնաս կեսը գազելով արոր, այդ տան բդի գործի ես։ Բայց ուտեղ են աշխատում, չգիտեմ դիվանի են քշում։ Այսինքն Սամվելը, Հակոբի եղբայրը, նրա փոխարեն նույնիսկ պատասխաններ է տալիս։ Իսկ այս վիճակում մեծերով ո՞նց հասկանում ենք ձեր աղջիկը ունի որոշակի խնդիրներ առողջության հետ։ Ես էլի չեմ տեսի։ Իմ աղջիկը Դուք չեք նկատում, որ ձեր աղջիկը որոշակի Իմ աղջիկը սփախենում է խոսա։ Մենք ռիս չենք ենե զանգի։ Զանգում ենք էլ Դուք երբևէ տարել եք ձեր աղջկան համապատասխան մասնագետի մոտ։ Ոչ մի իմ երեխս խնդիրներ չունի, տանում ինչ են։ Լավ, մենք ձեզ համար այստեղ ունենք միանգամից երկու մասնագետ, ով որ վստահությամբ արդեն ասացին, որ ձեր աղջիկը ունի խնդիրներ։ Թե ինչ խնդիրներ, գուցե նրանք ձեզ ավելի մանրամասն ասեն։ Դուք մեծերով, իդեմս ձեզ եւ Հակոբի մայրիկի, չեք փորձել ընդհանուր հայտարարի գալ։ Չէ, բաբշի, դաշի հերախոսով չեն թողում, որ իմ աղջիկն իմ հետ խոսա։ Իմ աղջիկը իմ հետ չի խոսում հեռախոսով։ Վերցնում է խոսալու, աղբերը ձեռը դառնում է, ինքն է խոսում։ Դու ուզում ես իր հետ խոսես։ Չէ։ Չես ուզում մայրիկիդ հետ խոսել։ Ինչի՞։ Հեռախոսը առը ձեռը ծախել է։ Լավ, ինչի՞ է հիմա ձեր աղջիկը ասում, որ ձեր հետ նույնիսկ չի ուզում խոսել։ Չեն թողում, հրաշյան։ Հիմա ով է բռնանում։ Ձեր աղջիկը այստեղ հանգիստ նստած է։ Հանգիստ ես դու նստած։ Հա։ Լարված ես։ Չէ։ Որևէ մեկը քեզ ստիպում է ինչ-որ մի բան։ Երբ որ ես քեզ հարցեր եմ տալիս, դու պարտավորված ես պատասխանում, թե ինչ ուզում ես, նայել պատասխանում ես։ Այո։ Մայրիկիդ հետ ուզում ես շփվել։ Ոչ։ Ինչու։ Չեմ ուզում։ Չեմ թողում։ Կնայես ինձ ոչ թե ամուսնուդ խնդրում եմ։ Ինչի՞ չես ուզում մայրիկի հետ շփվես։ Չեմ ուզում։ Կասես ինչի, որովհետև ի՞նչ։ Ինչա, քեզ ծեծում է մայրիկը։ Բայց ինչի՞ չես ուզում մայրիկին տեսնել։ Մի րոպե։ Նախ ես ուզում էի հասկանալ այս զույգը օրենքով է ամուսնացած։ Հա։ Այսինքն ZAX են ընկել երկուսով։ Զորով են մեկեփ։ Լավ, զորով չէ, ZAX։ Հակոբ, կարո՞ղ ես պատասխանել, ZAX եք ընկել։ Զորովը հասկացան, որ ամեն ինչ զորով է։ Հայրություն ճանաչել ես երեխաներին։ Ինչպես է իրավիճակը մեկնաբանում Հակոբի մայրը տիկին Սվետլաննան։ Եկեք լսենք նաև նրանից։ Բարի երեկո։ Ինչ էր դա նշանակում, ներողություն։ Խաղություն ձեզ։ Շնորհակալություն։ Դուք ոնց հասկացա, կարծում եք, որ հավատքը ամենակարևորն է այս կյանքում։ Այո։ Իսկ ի՞նչ է ասում ձեզ հավատքը ձեր ընտանիքում իրավիճակի վերաբերյալ։ Աղքատ Ղազարոսը հարուստի լավա բանկով էր ապրում։ Բայց ի՞նչ եղավ հարուստը կամ աղքատը։ Աղքատը գնաց երկինք հարուստն է դժող։ Մի կարծեք թե այսօր եկելայի մեր երախոս զարգմային կա հարուստ միլիարդատեր է, ես էլ բոմբրեմ վերջի։ Իսկ դուք ի՞նչ հավատք եք գնում։ Հայ ավետարանական մկրտական եկեղեցի։ Պարզ է, պարզ։ Ո՞նց եք պատկերացնում այս իրավիճակի լուծելու տարբերակը։ Իմ հարսն ու տղեն իրարից շատ սիրով է, շատ։ Ու ես կխնդրեի, որ որևէ մարդ իմ հարսի ու տղի մեջ տեղը չհավաքի, մտնի, որովհետև երբ որ իր սիրող սրդեր կա, երրորդն ավելնոր տա։ Իսկ ես ձեզ ով է մտնում։ Ինչ։ Իսկ ես ձեզ ով է բաժանում իրենց։ Երկու ասում եք խնդրում եք որպեսի մարդ։ Ես տարդ եմ ղրգե։ Մեծ աղը որ ինքը էլ քետի զանգել, էլ չգիտեմ որտեղ որ նորից պետք է աղջիկը հետ գա, բերենք որ հետ գա։ Կամ դինը մտնի սուդեն, չես խոսում, անունով դե կարապա, վայ աստված պատիժը տա։ Լեզվի թադուցումը տերը կդա։ Հա, աստված թողն դի պատիժը տա։ Թե ցու ճիշտ խոսքա բենիցդ։ Տիկին Սվետլանա։ Հա, լսում եմ։ Տիկին Գեղեցիկը նախնական զրույցում պնդում էր, որ հենց դուք եք պատճառ դառնում։ Հա։
եւ արքելք հանդիսանում, եթե այդպես չէ, խնդրում եմ ուղեկից, որ դուք եք ուղորթում ձեր որդիներին եւ հատկապես Հակոբին, որ արքելի շփումը ձեր հարսի մոր հետ։ Եվ այդ իսկ պատճառով է, որ նա նույնիսկ չի տեսել երկրորդ թորանը։ Այս վերջի արածից հետո ես չեմ ուզում որ շփվի իմ ընտանիքից հետ, ոչ էլ ես իրեն։ Բայց մինչև վերջինը Մինչև այդ ինքը միշտ է եկե գնացել։ Ասում է, որ մի տարի չէ։ Երկու անգամ է մեկը միշտ է եկե գնացել, նոր տարվան մեկ էլ երեխուս բերելու վախտը։ Ես քտունդ մեկը հիվանդանոցները գալուց։ Հիվանդանոց գալու վախտն է մեկը։ Երբ եք վերջին անգամ դուք տեսել ձեր աղջկան։ Ես վերջին անգամ հոկտեմբերի վերջինն եմ տեսել։ Որ տարվա։ 16-ը թվի հոկտեմբերի 25-ը թե 30-ը։ Ես խոսքս ճիշտ է։ Հա, վերջին անգամ ինքը երբ որ եկավ տարավ, տղես գնաց եկա, որ այդ ժամանակվանից մենք ոչ գնալ ենք ունեցել, ոչ եկա։ Բայց չի ստացվում, որ մի տարուց ավել է չի տեսել աղջկան։ Չի թողել, եթե պիտի գալպես տեսնի, իզուրա տեսնեմ։ Եթե չի ուզում, թող աղջիկը գիտի։ Եթե ես իրան վադեղն եմ, թող ինքը ասի, թե իմ կիսուրս վադա կամ ընտանիքը վադա։ Դիկի Սվետլաննա, ինչքան էլ դուք հիմա հավատը մեջ բերեք, մենք բոլորս հասկանում ենք, որ այս աղջիկը ունի առողջական շատ լուրջ խնդիրներ, եւ ինչպես կառավարեք, այնպես էլ կկառավարվի։ Ոչ, այդ աղջիկը շատ լավ աղջիկ է ու լավ է դիտի կառավարել իրեն։ Ուր մնաց ձեր հավատը, որ իրականությունից կտրված ձեր գթությունն ու ողորմությունը, որ անգիրառած ֆրազներ ասում եք եւ հավատից շատ հեռու եք։ Դուք ինչպես եք վերաբերվում մարդկանց, ընդունենք ձեր խնամին չի հավատում, որտեղ է ձեր վերաբերմունքը, որ հավատացավող եք։ Եվ ապրում մեղմ ասած խոզանոցում։ Դուք ասես ոնց որ Քսենա, գնավորի կասնավորը շատ է, պես մի աշխարհային ասացած կա։ Տիկի ջան, ոնց խոսացեք հասկանանք, էլի։ Ձեր երկու երեխեքին այստեղ հիմա ինչ վիճակում ենք վերել։ Եկել եք մենք այստեղ կանգնած բոլորը այստեղ մտածում ենք ձեր զոհքանչը այնտեղ իրան չգիտեմ ինչ անում, դուք եկել եք բան եք խրատեք, բարոյախրատական ճառեր եք ճառել։ Ես ինչ բանա։ Երկուսիդ եմ խոսքս ուղում։ Երեխաները, թե ձեր երեխաները, թե ձեզ նայող երեխաները, երբ որ տեսնեն, որ երկու մեծահասակ սպիտակ մազերով կանայք կռիվ են անում, ջահելը ինչ պետք է սովորի։ Այ ինչ պետք է սովորի այս կոնֆլիկտի մեջ։ Դե եթե երբ որ ես գնացի իմ երեխուս կանյակով ու բամբաներկով ամեն ինչով բերելու։ Չէ, դուք եթե քանի տեկերգի նկար, չկար մաքրել ես դու։ Բայց քանի լար դու։ Հա, այդեղ չուտել է։ Դու դա հան տղամարդ ես։ Հանցանվելն է տան տղամարդ։ Հակոբը, Լևոնը, Ռոզան, այդեղ չուտել են։ Ուրման չալեցի ամենս իրանք կպարին։ Ընտանիքի բոլոր անդամներով եք այն ուղությունը, որ դուք քիչ առաջ ասեցիք հավատքի, բոլոր անդամներն են ներգրաված այդ ուղությանը։ Այսինքն եւ Հակոբը, եւ ձեր հարսը, բոլորը։ Իս եթե օրինակի համար զոհքան ձեր խնամին էլ ներգրավեր, միգուցե այդ հարցը լուծվեր։ Չգիտեմ։ Արել եք այդպեսի առաջա։ Չէ, կամ կարող եմ ասել։ Ներեգություն եմ խնդրում։ Այսինքն ցանկություն կամ կհազարա։ Կներեք, եթե ինքը ներգրավեր այդ ուղության մեջ, որը որ դուք հավատքեք, ձեր մասով կլիներ ամեն ինչը նորմալ, ըստ ձեզ։ Երևի։ Լավ, ըստ ձեզ այլ ինչ պիտի լիներ, որ ամեն ինչ լավ լիներ այս զույգի մոտ։ Որ որևէ մեկը որևէ մեկին արգելք չհանդիսանար։ Եթե իմ ընտանիքից նորմալ աշխատանք կերներ, ես իմ ուժերով կաննի, ես ցեղ չի ասի։ Ընտանիքը լավ էլ աշխատանք ուներ։ Ուղագի ես առողջական իսկ ներերություն ձեր տան էս հավաքել եւ նորմալ աշխատանքը կապ ունի։ Չէ։ Բա ինչի՞ չեք հավաքում տուն, այսինքն ինչի՞ է խոզանոց։ Ես ժամանակ այդտեղուց հետ եմ վազել բանը դաշտը։ Գնացել եմ համնախրջություն։ Չէ, գիտեմ, ել տուն եմ։ Դուք անընդհատ ուրիշ մակարդակով, մենք ձեզ մի հարց ենք տալիս, թե քիչ դուք ուրիշ բանով եք հասկանում, որովհետև ինչպես տեսնում եք, այստեղ նախ ինքը աղանդի է գնում եւ շատ անգամ աղանդավորները իրանց մոտ նույնպես լինում են այսպիսի ատիպիկ վարգակից եւ շեղումներ, որտեղ ինչպես դուք ասում եք սոցիալականը, բայց այդ սերն ու ջերմությունը, որ առաջինը թվացալ ձեզնից պիտի գար։ Բայց դուք իրականությունից կտրված էյֆորիկ տրաբանության մեջ աղանդ վարքագիծը կարող է փոխել եւ այսպիսի անտարբերություն կարող է ընտանիքում լինել, երբ որ իրականությունից կտրված են։ Հաստատ տեսնում ենք այստեղ։ Հաստատ տեսնում ենք շատ երիտասարդ կնոջ մոզ մենք տեսնում ենք, իսկապես այն կարծիքն է, որ դեռևս նա ամբողջությամբ չձևավորված չի, այսինքն մանկամտությունը երևում է։ Եվ դրա համար ես իզուր չէր հարցս տված էր ԶԱԿՍ-ի հետ կապված, այսինքն օրենքով է ամուսնացած թե չէ, որտեղ նման քաղաքացիներ եթե գործունակության հետ կապված խնդիր
կարծում եմ օրենքը ընդհանրապես դեմ կլինի, որովհետև հետագա լուրջ մենք խնդիրների ենք հանդիպելու, չեմ ուզում դրա մասին ծավալվեմ։ Այո, ես հարցս ուղղում եմ հղել խնամուն։ Այդ ձեզ եմ ուզում ըղել։ Եթե ձեր ընդունենք ձեր աղջիկը այդ ուղղությունից, այդ հավատքի ուղությունից դուրս գա, ինչ կանեք, դուք դրան համաձայն եք թե ոչ։ Թե համաձայն եք, որպեսզի ամեն ինչ լինի նորմալ, նրանք այդ հավատքի մեջ մնան, ձեր աղջիկը մասնավորապես, սակայն ամեն հարաբերությունը ինչ որ կա, այդ ձեր մեր կոնֆլիկտը։ Ինչի ռոզան էլ է գնում հավատքի։ Չէ, ես չի դեմ։ Ես նեստան ոչ մի գնացել տարի հավատքի։ Չէ, բայց դուք ասեցիք, բայց դուք ինքներդ ասեցիք, որ մեր ընտանիքի բոլոր անդամները նույն հավատքին են։ Հա, ամուսինս էլա քարոզը։ Ամուսինս է, երբ դուք հիմա քարոզում եք։ Հա։ Ինչ քարոզ։ Մուրադյան, մենք ոնց որ դեր ամենասկզբից է տեսա։ Քաղաքացի մտածում սկսեց։ Քարոզից մա հայդարագեն է։ Պաստոր, մենք բարիս ամենաուղիղ իմաստով քարոզի մեջ ենք հենց հիմա։ Աղինից Գյումրի, Գյումրից Կրկին գյուղ, Աղին, այսպեսին է Ռոզայի ճանապարհը, բայց ինչպես մայրն է պնդում, վերջին 1 տարին նա նույնիսկ չի տեսել աղջկան եւ չի տեսել նաեւ վերջին տնված թորնիկին, ով 3 ամսական է։ Ինչ է կատարվում այս ընտանիքում, մենք փորձում ենք հասկանալ միասին։ Ռոզան հայրական տուն գնալուց հետո 180 աստիճան փոխված վերադառնում է ամուսնու մոտ։ Ամուսինը դժգոհ է այս իրավիճակից։ Եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։ Հակոբը Ռոզային ծանոթացավ հայրիկի երկիչ ընկերոջ միջոցով եւ հեռախոսային շփումն ու ընդամենը 2 հանդիպումը ավարտվեց ամուսնությամբ։ Տարի առաջ հորս ընկերոջը ասեցի, որ ինձ հարմար աղջիկ կնի, որպեսզի ամուսնանամ։ Հակոբն ու Ռոզան 3 տարվա ամուսիններ են, սակայն կինն արդեն հասցրել է 5 ամսով լքել ամուսնուն եւ կրկին վերադառնալ ամուսնուտուն։ Արսեին ճեգելա, քանի անգամ կնացել է հորտուն, զորով է հեկբերել։ Հակոբը պնդում է, կնոջ պարբերաբար հեռանալու պատճառը ոչ միայն սոցիալական խնդիրներն են, այլև զոքանչի դստերը կողքին պահելու մշտական ցանկությունը։ Այսօր Հակոբը, Ռոզան, նրանց երկու զավակները կիսում են բոլոր խնդիրները Հակոբի ծնողների եւ եղբոր հետ։ Աղքատին, բայց հոգով ենք հարուստ։ Դրա համար գոյատև մի քիչ աղքատության մեջ։ Կիրակոսյանների դժվարությունների, փեսազոքանչ հարաբերությունների եւ Ռոզայի հայրական տուն վերադառնալու հաճախ հնչող ցանկությունների պատճառների մասին։ Երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում։ Գնալ գալով կիսաբաց լուսամուտներից ներս մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար, այստեղ այսօր հիշատակվեց եւս մեկ անուն, դա Հակոբի եղբայրն է, Սամվելը, ում եւս կային ուղված մեղադրանքը Ռոզայի մայրիկի կողմից։ Նրան էլ եկեք լսենք։ Դեռ ավելի ծիրակով ախմար չխեպում ես։ Լավ եմ։ Լավ չեն ես։ Շատ լավ եմ։ Հիմա խաղալի ես։ Ինքը մեծ աբանչկա, ոչ մնա։ Երկու խփելով ոչինչ չի եղնի, լսի։ Ախպոս, ախպոս, մաշին մտածել եմ, ման չեր եղնի։ Ձենը։ Խայդարակ, ինձ թե խայդարակ է։ Աշխարհում մեկը թե խայդարակ է, չկան պատիվս հողեն տվիկ։ Ունեցել ես որտան։ Սամվել։ Քիչ առաջ հիշատակվեց նաև ձեր մասին, որ դուք եղբոր փոխարեն անընդհատ պատասխանում էիք մայրիկի խնդրանքներին աղջկա հետ շփվելու։ Այդ ի՞նչ պատմություն է։ Սուտա։ Սուտե։ Այո։ Հերախոսը վերցնում եմ հրաշյան, աղջկաս հետ խոսալու ինքն է առնում։ Անասունի տակ նստած կովերը կտմեմ, զանգում է թե ի՞նչ խես կեղեցի տոտա, թող գործը դարի հետս խոյատային ենք։ Ինչի ես եկել եմ քեդ խորատայնելու թե աշխատի մի երեխից բայեմ։ Բանկեքս փագաստվել եմ, իրանս էլ եմ դերեք բանկեքից միջինը։ Բանկեքս բերեք ու նորած փագեմ։ Դիկին գեղեցիկ, դուք նմանություն չեք տեսնում որոշակիորեն ձեր դստեր եւ արդեն իրաց ոճով է դաստրագվի։ Վախենում է։ Սամվելի եւ Ռոզայի մոտ նմանություն չեք տեսնում։ Երկուսն էլ եղելքի են դարձել։ Սամվել ջան, ինձ կարող ես ուղղակի պատասխանել, ինչու մտար տաղավար ու միանգամից հարվածեցիր։ Դրա ախոս խփելու համար։ Որ ախորդ, որ ախորդ խփես դրա։ Այո, հասկանալի, լավ։ Սամվել, դու էլ ես գնում այդ եկեղեցին։ Հարաճա, բայց հիմի չէ։ Ինչ։ Ինչի՞։ Հարաճա դնում եմ, հիմի չէ։ Հա, իսկ Հակոբը։ Հաջախել եմ, բայց աշխատանքի բերումով չեմ գնում։ Հա, որ տարիքից ես գնացել։ Երևի նախքան բանակ։
7 տարեկանից։ 7 տարեկանից, բաներս։ Որտեւ էստեղ ոչ։ Դու քանի տարի է գնում եք։ Ես 16 տարի։ Դրա համար էստեղ ոչ միայն տիկնոջ Հակոբի նաև վարքագիծն էլ այդպեսի անտարբերությունը, հա, էմոցիոնալ ոչ հավասարակշռություն, նույնպես խոսում է սաղանդի հետևանքներն է։ Ես ուզում եմ, որ այո իմանամ, որովհետև իմ պրակտիկայում շատ հանդիպում է աղանդավորության այս հերու պտուղները կապված հոգեկան աշխարհի եւ վարքագծի շեղումների մեջ։ Եվ ցավոք սրտի, դա շատ կարևոր հարց է եւ մեր հասարակության մեջ անտարբեր։ Որտեւ ինչպես ասեցիք, որ նա դուրս գա, դա շատ բարդ է դուրս գալ աղանդից։ Տղա ջան, դու ինչով ես զբաղվում։ Հետ մի բանով, առաջախորս այդ անասնապահությունով զբաղվում եմ, հետո գերուխս ցավում է, ել չեմ գնաց։ Իսկ մաման քեզ տալել է բժշկի։ Այո։ Եվ ինչ է ասել բժիշկը։ Հետ մի բան, ինչ, դեղերով դեղ գրած։ Ինչ է ձեր որդու դիագնոզը, տիկին ջան։ Ինչով է հիվանդ ձեր որդին։ Ինքը փոքր ժամանակ թարախային անգինա տարավ, գլխի վերին ազդեց։ Ահա։ Ծառը չի ծառայել, ոնց հասկանում եմ, ազատվել է հենց այդ հիմքով։ Ճիշտ եմ հասկանում։ Սամվել ջան, դες չեն ասել, որ երեխայի շուրթերը այդքան էլ ճիշտ չի համբուրել 3 ամսական։ Ես նայում եի նոր այդ կադրը, դու ինչի եք համբուրում այդ երեխայի շուրթերը։ Սա ցիում եմ երեխու։ Շատ լավ է, որ սիրում եք, բայց հաբուրեք ձերքերը, նույն ձերքերը չէ, որովհետև երեխան տանելու է դա բերանը։ Հրաջ, ես ուզում եմ հասկանամ, դուք դաստիարակության մասին եք ասում, որ արդեն իրանց նման է դարել ձեր աղջիկը, ասեմ, հիմքը դուք եք դրել այդ երեխայի դաստիարակության, ու ոնց որ դուք մտաք ձեր փեսային, ողջ ունեցիք շատ երջանիկ, ես վստահ եմ, որ դուք տենց էլ մանկությունից ողջունել եք ձեր դստերը ու դրա համար էլ այդ ձեր աղջիկը հիմա այս վիճակումը փակված, վախեցած ու չգիտի որ կողմի վրա գնա, ինչ անի եւ այլն։ Ես ուզում եմ մի բան, մինչեւ ամուսնությունը չի եղել այս վիճակը։ Իմ երեխես կենսախինդ նորմալ երեխա է եղել։ Կյանքում չես խփել։ Չես խփել։ Ես իր օրում իմ երեխեքիս գուզեք զանգեք մեր գյուղում ու իմացեք ես ինչ ձևի աղի արդյունքով, ըստ ուր դեմը հաստխելով, կովկտելով, ֆիլմանք աշխատելով, բայց դա քո պահվածքի հետևանքով էս երեխեն հիմա քեզ կիսա մեջկով աննստած, նա նույնիսկ քո կողմը չի ուզում նայ, դու հասկանում ես, դու քո գործը փչացրեցիր, ինչի արեցիր։ Տիկին Զատուրյան, իսկ եթե արի ուտես, որ տիկինը ճիշտ է, որ աղջկա պահվածքը փոխվել է, այս ամեն ինչը տեստելուց հետո ես այնուամենայնիվ չեմ շփվում, որ դա տեղ ունի գոյություն ունենալու։ Նա իբրև մայր պիտի, նա ոչ թե խփելով պիտի դա աներ, նա պիտի իր երեխայի հետ կոնտակտը ստեղծեր, այսօր դրա մասին է խոսքը։ Հարգելիներս, ընդամենը մի բան եկեք ուշադրություն դարձնենք, սա կրոնի ազատության, հա, վերաբերյալ մեր իրավունքներն են եւ այլն եւ այլն, բայց միաժամանակ այստեղ երկու երեխա է մեծանում այս ընտանիքում բացարձակ խոզության մեջ։ Այսինքն գերական այստեղ պետք է լինի իրոք երեխայի շահը։ Եթե այստեղ ավելի շատ ոչ թե այս քաղաքացիների համար պետք է փորձենք օժանդակություն ցուցաբերել այն երեխաների, որոնք այս ընտանիքում են մեծանում, որովհետև նայեք, պարոն Մուրադյանը քիչ առաջ նկատեց, երբ որ, չէ, Սամվելի կողմից համբուրվում էր երեխայի շրթունքները, որը իսկապես եւ ոչ միայն հոգեբանական, այլ նաեւ եւ իրավական եւ սոցիալական տեսակետից արգելված արարք է, եւ չկա որևէ մեկը, որը խոսա դրա դեմ, եւ դա առաջին հերթին մենք ազդում ենք երեխայի վրա եւ նրա հոգեկան եւ առողջական խնդիրների վրա։ Վաղը երեխան ինչ տեսավ, նա է սովորելու։ Երեխան ավելի վատն է լինելու, քան թե հիմա մենք որ տեսնենք Ռոզան այստեղ նստած է։ Դրա համար ես կարծում եմ, մեր աջակցությունը դա լինի սոցիալական, հոգեբանական թե իրավական, պետք է լինի հաշվի առնելով միայն երեխայի շահը եւ ոչ Դարչյան ջան, ես ասում եմ, անպայման թող իրավապահների ուշադրության կենտրոնում լինի, ըստ նման պայմաններում երկու երեխա մեծանալ եւ այս վիճակը տանելը անթույլատրելի է պարզապես։ Ես էլ ավելացնեմ, երևի հիշենք, հա, 5-րդ դարից Եղիշեի խոսքերը, որ ամեն ճարիքը ստեղծվում է տգիտությունից, հա։ 21-րդ դարում ենք, բայց մեկը իրական նայենք ինչ պատկեր է մեր մոտ, հա, որ հասարակ երևի սա առաջի դեպքը չի բոլոր հաղորդումներում, որ մեր ազգին պետք է կրթել, դաստիարակել ուղակի, հա, մի հարցով չէ, երկու, թե ուղակի ամբողջ ուշադրությունը մենք կրթությունը, չգիտես ինչի տանում ենք վարժացնելու, հա, ինչ որ բան սովորենք, քննություն, ինստիտուտ, բայց ամբողջ մարդկային արժեքներից, ինչպես տեսնում եք, զրկված ենք, հա,
Եվ այսպես խափված հավատից էլ աղանդի տակ են գնում հոգեկան շեղում ստանալով, երբ որ գոռում ենք առաջի քրիստոնյան ենք եւ այլը։ Որտեւ այստեղ տեսեք, հավատի ոչ մի նշուլ չկա աղանդի մեջ։ Տեսեք, իրականությունից կտրված բոլորը ապրում են էйֆորիայի մեջ, անտարբերության մեջ երեխաներին եւ անգիրարած խոսում է հավատից։ Ինչ հավատի մասին է խոսքը։ Հարուստ չենք, բայց հոգով ենք հարուստ։ Սակայն մենք տերում ենք այն, ինչ որ տերում ենք, տեսնում ենք բացարձակ փնթիություն, անկեղծ եմ ասում։ Բացարձակ ոչ մի վերաբերմունք երեխաների հանդեպ, բացարձակ ոչ մի հոգատարություն մեկը մյուսի հանդեպ, եւ ոչ մի փողզիչում չկա։ Ինչի մասին է խոսքը։ Իհարկե, բոլորը հավատքի ազատ խղճի իրավունք ունեն, դա ոչ մեկը չի բացառում, սակայն դա չի նշանակում այն, ինչ որ մենք տեսնում ենք։ Հիմա մեր եթերում եւս մեկ դաթար, որից հետո տատիկը վերջապես կտեսնի Թորանը, ով ծնվել է եւ 3 ամսական է։ Գնալ գալով ու այս դեպքում արդեն եթերի ամենավերջում անհասկանալի է իրականում միայն դա էր պատճառը, թե ոչ, սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար։ Այո, խնդրեմ, պարոն Ներսիսյան, ուզում եիք շարունակել։ Ես կասեի, որ ձեր քարոզը թողնեք եւ օգնեք ձեր ընտանիքին։ Իսկ ինչ վերաբերում է հավատին, հավատից դուք շատ հեռու եք, որովհետեւ ըստ Աստվածաշնչի ասում է, ինչ էլ անեք, եթե մեջը սեր չկա, դա ոչինչ չա։ Այստեղ սեր չի երևում ձեր վերաբերմունքի մեջ։ Ես վազեի դարտը, որ հիվանդը մեռնելու ծրձա, հանունի մեր երեխա։ Օգնեք իրա, հավատը դա իրական մարդուն օգնելն է եւ սեփական եսից դուրս գալը։ Իսկ դուք այստեղ արդեն ինչպես Տիկին ջան, ես որպես մասնագետ եմ ասում, որպես եմ շատ աղանդավորների շեղված։ Ես առաջ եմ տանը, ես հանուն երեխա։ Հավատը դա իրական կյանքում մարդուն սիրել օգնելն է, գթալն ու ողորմալն է, սա է հավատը։ Այլ ոչ թե իրականությունից կտրված երևակայության մեջ անդադար աստվածային։ Տիկին Սվետլանա, ո՞նց եք տեսնում ես հարցի լուծումը։ Ո՞նց եմ տեսնում։ Ես աղամիսներով երեխուի հետ դաշտ եմ գնացել ես։ Ես հարցի մասին եմ խոսում, դուք դաշտերից եք խոսում։ Կոնկրետ եկեք հասկանանք, ով է մաքրելու ձեր տունը։ Ես։ Երբ։ Ես։ Ես առավոտ կերտամ դաշտը, երկունը երկու կամ հոգնած բանը, հազիվ կնի։ Այսինքն երբ եք, որովհետև հոգնած եք։ Սրդային համհիվանդ եմ, համեճնշում ունեմ։ Ձմեռներն էլ եք դաշտում։ Ես մաքրում եմ տունը։ Եթե մենն ագեմ եռնեմ։ Ես մի քիչ հորիզոնական։ Իսկ ո՞նց եք տեսնում ձեր տղայի ընտանիքի հետ կապված օքանչի պահանջները։ Ինչի է դա քրկում ձոնկաջի ասածը։ Ես անկես ուզում եմ մի քիչ զուգահեռներ անցկացնեմ այստեղ գրված օրենքների եւ տիկնոշ կողմից այն աստվածաշնչյան խոսքերի, որոնք մեջ բերվեց։ Ինչպես շատ դեպքերում օրենքներն են մնում թղթի վրա, այնպես էլ այդ ձեր խոսքերը, որ դուք աստվածաշնչյան բերեցիք, այնպես մնում են թղթի վրա։ Այսինքն դրանք իզուր չեն։ Դրանք եթե դրանք հավատը հենց դա է, հավատը նույնպես կանոն է բնության կողմից տրված, աստու կողմից տրված, որը մենք պետք է ի կատարածենք։ Հավատը դա ենթադրում է եւ մաքրություն, եւ բարոյականություն, եւ հոգեպես աջակցություն, եւ դասիրակություն, ինչպես նաեւ օրենքը։ Օրենքն է գրված, երբ որ օրենքի նորմը չի կատարվում, այդ օրենքը մեզ պետք չի։ Հավատացեք, եթե դուք պետք է ուղղակի այդպես քարոզներ տանեք ու ինքներդ չկատարեք դա, ուրեմն դա պետք չի որևէ մեկին, անգամ ձեզ ինքներդ դա պետք չի։ Ցավալի է, որ ոսկեղենիկ հայրենով ակամայից մարդը ազգակերպ քաղաքականություն է վարում սեփական ընտանիքում, ամենազզվելի երևույթը, որ կարող էինք ականատես դնել մեր օրերում, եւ շարունակվում է ցավոք սրտի, եւ ուշադրություն պետք է հրավիրեն բոլորը, որ տեսնեն, որպեսի սա օրինակ ծառայի, հասկանան, որ բաներ կա, պետք է արգելվի, բաներ կա, պետք է ուղակի հիմնահատակ քանդվի եւ արմատախիլ արվի այս ժողովրդի մեջից։ Բխելով ազգային շահերից, մամիկոն, համաձայն եմ քեզ հետ լրիվ, ստեղ խոս գնաց կրթության մասին, ես ուզում եմ ուղակի հիշեցնել բոլոր որին, որ դպրոցը դա ոչ միայն շենք է, որտեղ մերթ անցկացվում են ընտրությունները, այլ նաև այն տեղն է, որտեղ որ այ մեր հերոսները կրթվել են, եւ եթե մանկավարժները մի փոքր ավելի ուշադիր լինեին, կարող է եւ այսպիսի ընտանեկան խնդիրներ չլիներ։ Ամբողջությամբ խոսքը մենք ստեղ տեսանք 3 սերունդ եւ երեխաներին իհարկե չեն բերել, բայց մենք տեսնում ենք 2 սերունդն է ներկա եւ 2 սերունդն էլ ունենալով իրանց մեջի կոնֆլիկտները եւ իրար մեջ եւ հորիզոնական եւ ուղահայաց, ստեղ արդեն իսկապես մտահոգությունը թե ինչ ա լինելու եւ ինչ է սպասում ձեր ընտանիքների 3-րդ սերունդի հետ։ Գիտեք, դա արդեն դառնում է ինքը իսկապես շատ լուրջ։ Երևի ամբողջ
խնդիրը այն է, որ դուք երևի եթե սկսեք միավորվել եւ մտածել ձեր երեխաների եւ թորների մասին, ամեն ինչը կգա կընկնի տեղը, բայց հələ որ ամեն մեկը մտածում է իրա եսի շուրջը։ Ամբողջ եթե եսիմ եսի շուրջը մտածե, եսի մի հանուն երկու երեխեքից ես երսոր վարորս։ Եկեք, որ դուք ապրում եք հանուն ձեզ, դուք միա ձեր թորների մասին ոչ մի բառ չասեցիք, շատ կներեք։ Թորներես Այո, բանասեցի, ստեղ չասեցի, չէ՞, դուք աստվածաշնչային մեջբերումներ անում եք։ Թորներից գիշեր ու ցերեկ ես եմ նայեմ։ Տիկին Սվետա, դուք անընդհատ նշում եք, գնում եմ, աշխատում եմ, ամբողջ օրը աշխատում եմ, զբաղվում եմ քարոզով, առավոտից երեկո երեխաներին։ Ու խնդրում եմ գնում, ես 16 տարի եղավ։ Մենակ ես իմ տունն եմ, ընտանիքիս առաջ սանմապրում եմ աշխատել։ Խնդրում եմ ուղիղ պատասխանեք հարցից, ուղիղ պատասխանեք հարցից։ Օրվա մեջ քանի ժամ եք տրամադրում ձեր տան մաքրությանը ու երեխաների մաքրության հետևելուն։ Հա, քանի ժամ եք տրամադրում օրվա մեջ։ Նայածի որ ժամին, եթե լավ։ Տիկին Սվետա, դուք ապրում եք սանիտարա հիգենիկ բոլոր պայմաններին հակառակ վիճակներում։ Այդ երեխաները մեծանում են սանիտարա հիգենիկ բոլոր պայմանների խախտումներով։ Ու սանիտարա հիգենայի վերաբերյալ պատկան մարմինները բոլոր իրավունքներն ունեն ձեր տուն այցելություններ կատարելու, ձեր խախտումներն արձանագրելու, ինչու՞ չէ նաև այդ երեխաներին թույլ չտալու այդ պայմաններում ապրելու։ Ես խոսքս ուղղում եմ, ուզում եմ հղել հենց սանիտարա հիգենիկ պայմանների հսկող մարմիններին։ Խնդրում եմ այցելեք, հսկեք, տեսեք թե ինչ պայմաններում են մեծանում այդ երեխաները։ Եթե դուք օրվա մեջ 2 ժամ ոչ ավել հատկացնեք ձեր տան հիգենիկ նայով զբաղվելու այդ պայմանները որ ունեմ ես ամեն օր լանում բանոր ասում եք որ զբաղվում եմ սրտի հիվանդ եմ ես չեմ ուզում ձեր հասին դուք դեր բազում տարբերակներ կլսեք չանելու դրա վրա ժամանակ չծախսենք տիկին գեղեցիկը այսօր տաղավար գալուց մեզ ասել էր մի բան որ նա երազում է վերջապես տեսնել իր 3 ամսական թորանը ես ուզում եմ ձեզ տալ այդ հնարավորությունը խնդրում եմ եթե կարելի է Ինձ մոտեցրեք երեխային։ Ես կուզեմ դուք ձեր թորան հետ ծանոթանաք Լևոնը։ Բայ ես քեզի մեռնի, ես ինձ հիվանդանոցից պետանալ։ Ես ինձ աստիճանի ես, ես երեխա եմ, պա եմ, աշինոս կորդ եմ։ Եվ տիկին Սվետլանդա, ես կուզեմ ձեզ մի խորուրդ տամ, սպառնալիքներով չապրել ես կյանքում, որովհետև դուք իմ աշխատակազմին ասել էիք, որ վրեժ կլուծեք, եթե ես երեխային թույլ տամ, որ տեսնի մյուս տատիկը։ Ես կյանքում չեմ եղա։ Մատով կպնի, ցիտում եմ խոսքերը։ Ես սպասում եմ ձեր վրեժին, եւ ես ուզում եմ տեսնել, թե իրավական որ նորմով է այդ վրեժը։ Իրավականների հետ գործ ունեմ, ոչ իրավականների։ Ես դժվար ես գերհամոզված եմ, որ ընդհանուր հայտարարի դուք չեք կարող գալ։ Ես էլ բանացնեմ, որ Աստվածաշնչում գրած է 7 անգամ 70-ը ներել, բայց դուք վրեժ եք լուծում։ Այսինքն տեսնում եք, որ ընդհանրապես դուք հավատից հեռու այդ եկեղեցին ձեզ բերել է հոգեկան շեղումների։ Դրա համար ոչ մի հուզական երանգ մարդկային ոչինչ ձեր մեջ չկա։ Ես ձեր հետ եմ խոսում, ինչու եք ձեր գլուխը թեքում։ Դուք ուրա բա ձեր ներողամտությունը, որ դուք վրեժ եք լուծում։ Ասեմ ավելին։ Ես վրեժ չեմ։ Ասեմ ավելին, տատը իր թորնարը տեսացելու իրավունք ունի, դուք չէ որ պետք է զրկեք դրանից։ Ինձ հակառակ են։ Ես թող բոլորը տեսնեն, ինչպես աղանդավորները իրականությունից կտրված հոգեկան շեղում են ստանում եւ ամբողջ Համի նախդի իմ ճնշումը 167-ը։ Տեսեք դուք անընդհատ խոսում եք ձեզ։ Դրա համար ես վադեմ զգմին, վադեմ։ Էդիկ ոչ հոգեկան շեղումից է, այդ ճնշումս է բարձր։ Ամբողջ քթիրը այն է, որ իրականում մենք դեռ գուցե ժամեր էլ շարունակ խոսենք սրա մասին ու դա ոչ մի տեղ չի տանելու։ Քանի դեռ դուք էստեղ եք տիկին։ Եվ հենց դուք մտաք էս տաղավար ամբողջ ուշադրությունը կոնկրետ եւ բուն թեմայից, որ այս զույգի մոտ խնդիր կա։ Շեղվեց դեպի ձեզ։ Որովհետև դուք ամենը կենտրոնացնում եք տանը ձեր շուրջ։ Եվ դժվար թե դուք այսօրվանից հետո հրաժարվեք այդ ուշադրության կենտրոնում լինելուց։ Ես քեզ խորհուրդ եմ տալիս, որպես տղամարդը տղամարդուն, ինքդ սկսի կառավարել քո ընտանիքը, կնոջդ, հարաբերություններդ կնոջ ընտանիքի հետ եւ մի կառավարվի որևէ մեկի կողմից։ Այսպիսին էր այսօրվա կիսաբաց լուսամուտները։ Առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսություն։
Կիսաբաց լուսամուտների YouTube-ի ալիքը շարունակում է աշխատել ձեզ համար։ Բաց թողնված թողարկումները դիտեք այստեղ, եթե դեռ բաժանորդագրված չեք ալիքին, ապա սեղմեք այս կոճակը։